Իդեպ բոլորի ուշադրության կենտրոնում այսօր Հայաստանի հարավն էր։ Վարչապետի հայտարարությունը Սյունիք այցելելու մասին բավական լարել էր իրավիճակը։ Ու թեև վարչապետը հայտարարել էր, թե Սյունիք է մեկնում սյունեցիների մտահոգությունները լսելու, նրանց աչքերի մեջ ուղիղ նայելով հարցերին պատասխանելու եւ ի վերջո այդ մտահոգությունները փարատելու համար, սյունեցիներն այնքան էլ տրամադրված չէին լսելու վարչապետի խոսքը։ Ճիշտ է, մի հանդիպում կայացավ Սիսիանում, նույնիսկ սեղան բացվեց վարչապետի պատվին, սակայն Գորից Կապան մեղրի տանող ճանապարհները փակ էին։ Սյունեցիները փակել էին ճանապարհները, իսկ վարչապետը իր խոսքերով ասաց, որոշեց սկի օրով ուժային գործողությունների չդիմել եւ հետ վերադարձավ Երևան։ Սիսիանում կայացած հանդիպումը, որտեղ գերազանցապես վարչապետի կողմնակիցներն էին, վարչապետին բերել էին այն համոզման, որ ճանապարհները փակել են, որպեսզի ակնհայտ չդառնա, որ Գորիսում, Կապանում, Քաջարանում, Մեղրիում նույն մթնոլորտն է, ինչ Սիսիանում։ Ինչևէ, վարչապետի այցը Սյունիք հարթ չանցավ։ Միշակ ճանապարհներ փակ էին, միջադեպ գրանցվեց եկեղեցու սպասավորի հետ կապված, երբ վերջինս չկամեցավ բարևել վարչապետին, հետո էլ վարչապետի կողմնակիցները ուղևորվեցին եկեղեցի հոգևորականից հաշիվ պահանջելու, մինչ այդ ձերբակալվել էր Գորիսի քաղաքապետը և այլն, և այսպես շարունակ։ Մեծ հաշվով Սյունիքում ստեղծված իրավիճակը երկու հարթություններում պետք է դիտարկել՝ հայաստանյան ներքաղաքական ու ռեգիոնալ անվտանգային։ Երակոմ հայտարարությունից հետո վարչապետը որոշակի ժամանակահատված մնալով պայմանականորեն ասաց մեկուսացման մեջ բունկեր կեցավայր կառավարության շենք, փորձում է հաղթահարել շոկն ու վերգտնել իրեն հանրային միջավայրում, ապացուցել, որ իր լեգիտիմությունն ու հանրային վստահությունը շատ չեն տուժել։ Ընդդիմությունը բնականաբար փորձում է ապացուցել հակառակը։ Այս հարթության մեջ դիրքային ու նյարդային պայքարը շարունակվում է, բայց ավելի կարևորը ռեգիոնալ անվտանգային հարցերն են։ Ճիշտ է, վարչապետը պնդում է, թե մեր սահմանապահ զորքերը կանգնեցնելով Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանին ուժեղացնում ենք մեր անվտանգության աստիճանը, սակայն այս պնդումները սյունեցիների և ոչ միայն սյունեցիների համար առնվազն վստահելի չեն։ Վստահելի չեն կարող լինել, երբ ճանապարհը անցնում է սահմանային գծով կամ հենց թշնամու վերահսկողության տակ գտնվող հատվածով, մնացածը չթվարկե։ Կկարողանանք համարժեք լինել անվտանգային համակարգի փոփոխված տրամաբանությանը, ժամանակը ցույց կտա։ Լավ, մնացեք։